Որ այն խոստումները, այն ծրագրերը, որ մեր ժողովրդին ներկայացրել են, որ մեր ժողովրդը սպասում է, ժպիտ է դեմքին, որ անհապեր մենք այդ հարցերը բարձրացնել ենք, որը օգուտ է երկրին, ժողովրդին, մենք դա կողմ ենք լինելու, որը հակառակ, որը ես խնդրում եմ մեր լրագրողները մի քիչ կուլտուրա լինեն, արծիս ավարտեն բոլոր հարցերի պատասխանը, որ ասենք թե դրանից հետո ասում եմ հետևողական ժողովրդի ձայն ենք լինելու, որը դա օգուտ է ժողովրդին, որը ծրագիրը խոստումները տվել են, դա կողմնակից են լինելու, որը հակառակ է լինելու, մենք դեմ ենք լինելու, ոչ թե միայն անեն չանեն, այլ արժեք մենք ավելի ճիշտը օրինակելին, որը ամբողջ աշխարհում օգտագործվում է, որ դա արդյունավետ է, դա ենք մենք առաջարկում։ Բայց Գերեզկու ջան, նոր հարցին պատասխանեցի, մենք հետևողական ժողովրդի կողքին կանգնած, ժողովրդի ձայնը բարձրացող ենք լինելու, որը խոստումները, ծրագրերը ժողովրդին խոսք են տվել, պետք է կատարեն, կողմ ենք լինելու, որը դեմ է ժողովրդին, որը վնաս է ժողովրդին, երկրին, անվտանգությանը, տեսչան զարգացմանը, պետության հզորացմանը, մենք ասենք, թե որը վնաս է լինելու, դեմ ենք լինելու։ Ես պատանատեր եմ, որի համար ես ձեզ ասում եմ, որ այսօր Ծառուկյանը ոչ թե անհատ պատգամավորա, որ եկել է, արտահայտություն ասել։ Ծառուկյանը կուսակցության ղեկավարա, որը ինել է 20 տարի, ոչ թե անհատ պատգամավորա, կուսակցության ղեկավարա, որը հանդիսանում է քաղաքական դաշտում երկրորդ քաղաքական ուժը, դա թեման փակ անիմաստ է, տվել մասը։ Պարոն Սարգսյան, օլիգարխի ձեր սահմանում է ո՞ն է։ Օլիգարխի դա դու պետք է իմանաս, որ օլիգարխը նա է, որ պետական պաշտոնի գալով սեփական կատու չի ունեցել, պաշտոնից լինելով դարձել միլիարդատեր, եթե չգիտեի գրանցի մոտը։ Պարոն Ծառուկյան, պարոն Ծառուկյան, պարոն Ծառուկյան, դա օլիգարխի կլասիկ սահմանումն է։ Այսինքն դա ես ոնց կարող եմ այսօր ձեզ ասելու, մենք ներկայացնում ենք հիմա պատգամավորները կտրեին, կտան ըստ կարգի, ըստ օրենքի, որ ասենք թե ով ավելի շատ պատգամավոր ունի, մեծամասնությունը նրան ասում։ Դուք իշխանության հետ հանդիպել եք այս հարցը քննարկելու համար։ Ոչ, մի հարցը մենք չենք հանդիպել։ Կոնսուլտացիան է ասել, որ հանդիպել եք, խոսել եք այս հարցը։ Ուրեմն ես ասեմ Արադ Միրզյանի հետ, ես չեմ հանդիպել, կարող Խմբակցյանի հետ են հանդիպել, ուրիշ։ Պարոն Սարգսյան, չասեցիք, այդ օլիգարխի կլասիկ սահմանումներ ձեր կողմից։
բայց օլիգարխը ուրիշ է, կլասիկ ուրիշ է, ձեր ցավոք։ Բարո Զավիգյան։ Բարո Զավիգյան։ Ձեր անվտանգության աշխատակից Էդուարդ Բաբայանի պատգամավոր դառնալ, կբացատրեք նաեւ այսպես նրա պատգամավոր դարձնելու իմաստը, որ ինչ օգտակար գործողության գործակից է նա ազգային ժողովում ունենալ, անվտանգության աշխատակից արդեն պատգամավոր է դարձել։ Մարությանը զապար։ Որեմ ես մի հատ հարցին պատասխանեմ։ Հիմնական խնդիրը դուք բոլորը գիտեք, ես Էդվարդ Բաբայանի ոչ թե ցուցակ եմ գրել, հարգելի լրագրող։ Էդվարդ Բաբայանը, որը մասնակցել է ընտրության, ինքը իր անձի շուրջ ձայներ ավելի որ ամենաշատ ձայնա։ Դա ժողովուրդն է վստահ է ձայնը տվել, որը ժողովրդի սպասելիքը, պարոն Բաբայան ասել պետք է բարձրացնի, հետևական լինի, որ մյուս անգամ ավելի շատ ձայներ հավաքի։ Հիսա, ոչ, եթե ես ցուցակում գրած լինեի, դու կարող եք այդ հարցին ստալու եւ ասելու, որ ես ասել թե իմ հարազատին բերի մի հատ քի բան, իմ հարազատների անդեմ ոչ մեկի անդեմ չի։ Ես համաձայնություն տվել եմ, որ ինքը կարողանա մասնակցի, բայց ոչ թե ցուցակում եմ գրել, այլ որ ինքը ռեյտինգային ոնց ինչն է հաշվի առել նրա մարզում իր ժողովրդի ցանկությունը, որ ժողովրդը դիմել է, կային տարբեր տեխնացուներ, որոնք ցանկացել են, որ պարոն Բաբայանին ասեք կողմը կանգնի, եթե իր տեխնացունը դնի, պարոն Բաբայանը որոշ ժամանակ է արդեն, որ ծառայության պետը չի, նա Օլիմպիական կոմիտեի նախագահի օգնական է, ծառայության պետը Սարգսյան Արամն է, երևի բոլորն են նկատած կլեն այս 3-4-5 ամիսներ։